Ժողովուրդ ջան, ուրեմն հունվարի 18-ի վերջին ներդրումային կայքը ներկայացնեմ ձեր ուշադրությանը։ Այն մարդիկ, այն լսարանը, որը որ հետաքրքրված է նմանատիպ ներդրումային կայքերով, կխնդրեմ վիդեոն նայի ուշադիր մինչև վերջ, իսկ այն մարդիկ, ովքեր որ ընդհանրապես չեն հետաքրքրվում ներդրումային կայքերով, կխնդրեմ վիդեոն անցնեն թերթեն։ Ուրեմն ժողովուրդ ջան, միշտ հիշեք, որ նմանատիպ կայքերը միշտ գտնվում են ռիսկային գոտում, կայքը հնարավոր է աշխատի մեկ շաբաթ, հնարավոր է աշխատի մեկ ամիս կամ ընդհանրապես դաժե մեկ ժամ էլ չաշխատի։ Միշտ ռիսկերը գնահատեք եւ ներդրում անելուց առաջ հիշեք, որ միմիայն դուք եք պատասխանատու ձեր արած քայլերի համար։ Նոր գնացեք ներդրում անելու քայլին։ Վիդեոն նայում ենք մինչև վերջ, կխոսանք հետո, գնացինք։ Ուրեմն կայքը կոչվում է AG Bell Ltd։ Սովորական ներդրումային կայք, որը որ ծանոթ է բոլորիս։ Ուրեմն, այստեղ ներդրումները սկսում են ընդամենը 10 դոլարից։ 10 դոլար անում ենք ներդրում եւ ստանում ենք օրական 2,5 դոլար եկամուտ։ Միանգամից ներդրում անելուց հետո կարող եք ձեր 2,5 դոլարը կանխիկացնել։ Ես բնականաբար արել եմ ներդրում եւ կանխիկացում։ Հիմա գնանք Binance, ձեզ ցույց տամ այդ ամեն ինչը։ Ահա այստեղ տեսնում եք մինուս 10 դոլար, այսինքն արել եմ ներդրում եւ պլյուս 4,7 դոլար կանխիկացում։ Թեխի 4,7, հիմա կասեք, բա 2,5-ը ոնց է 4,7 կանխիկացրել, հեսա էդ էլ ասեմ։ Նախ ասեմ, որ եթե ներդրում անում եք Binance-ով, անպայման 10 դոլարի դեպքում անում եք 11 դոլար։ Կապ չունի, ինչքան ուզում եք ներդրում անեք, 1 դոլար ավել եք անելու, որպեսզի Binance-ը իր միջնորդավճարը պահի եւ 1 դոլարը միջնորդավճարը պահում, մնացածը ուղարկում է ձեր հաշվին։ Այսինքն տվյալ դեպքում անում եք 11 դոլար ներդրում։ Ուրեմն հիմա նայեք, ժողովուրդ ջան, մինչև ներդրում անելը ձեր մոտ ակտիվ է level 0-ն։ Level 0-ն ձեզ տալիս է 5 հատ զադանյա։ Այդ 5 հատ զադանյան կատարում եք, պլյուս դրան ինքը ձեզ նաև տալիս է ներդրման պարգև։ Այսինքն, այդ մի քանի զադանյան level 0-ից արեցիք, նոր դրանից հետո անում եք ձեր ներդրումը։ Ներդրումը անում եք, ժողովուրդ ջան, ինքը ձեզ միանգամից տալիս է 2 դոլար, ահա այստեղ տեսնում եք, տալիս է 2 դոլար որպես պարգև եւ անում եք ձեր զադանյան level 1-ի։ Այսինքն անում եք ձեր զադանյան, ստանում եք եւս 2,5 դոլար եւ ընդհանուր հանրագումարը ելնում է 4,7 դոլար։ Այդ 4,7 դոլարը տալիս եք կանխիկացում։ Այսինքն միանգամից համարյա ձեր ներդրածի կեսը տալիս եք կանխիկացում։ Էսի ներդրման եւ կանխիկացման պահով։ Ներդրում կանխիկացումը արվում է Tron TRC20 դրամապանակի օգնությամբ, ժողովուրդ ջան, ինչպես նաև ձեր ռեֆերալնի սիստեմը չեք մոռանում, ահա ձեր հրավերի հղումը, ուղարկում եք ձեր ընկերներին, ովքեր որ կգրանցվեն, կանեն ներդրում, անպայման այս ամեն ինչը իրանց բացատրեք, որ իրանք էլ կարենան օգտվեն այս ամեն ինչից։ Կանեն ներդրում, դուք դրանից կստանաք տոկոսներ։ Ասեմ նաև, որ եթե դուք վիդեոն կտեսնեք այս պահից մի քանի օր հետո, այսինքն վիդեոն գցելուց 2-3 օր հետո եք տեսնելու եւ ուզում եք անեք ներդրում, ինձ անպայման անձնականով գրեք, որովհետեւ շատ հնարավոր է կայքը փակված լինի կամ փակված չլինի, նորմալ աշխատի, ես այդ վաղ ձեզ կասեմ, արժի այստեղ ներդրում անել, թե ոչ։ Դա անպայման ֆիքսում ենք եւ հիշում ենք։ Ներդրում անելուց առաջ անպայման երկար մտածում եք, նոր անում եք ձեր ներդրումը։ Բաժանորդագրվում եք SH-ին, դնում եք ձեր լայքերը, հղումը թողում եմ կոմենտներում, կարող եք վերցնել, կոպիա անել, տեղադրել Google կամ բրաուզերով, բացել եւ գրանցվել։ Եկեք նաև մեր Telegram ալիք, որտեղից որ ավելի հեշտ կարող եք գրանցվել այս կայքում։ Այսքանը, ժողովուրդ ջան, լավ մնացեք, կունենաք հարցեր, անպայման գրեք։